Հայաստանականություն ազգային ժողովի հարگیری նախագահ 95 թվականին երբ որ այս դալիճում այժմ պատգամավոր հանդիսացող պարտկանց մի մասը անգամ դրոթ չեր հաճախում առաջին անգամ Հայաստանում ներդրվեց բարձ համամասնական ընդտրակարքը եւ այդ ժամանակ fix 6 որ հայաստանի քաղakaan դաշտը գնում է այդ ուղությամ։ Դրան հաջորդող ընտրություններին երկու-երեք ընտրություն շ라운ակաբար, պարզ, համամասնական ընտրակարքով ընտրվող падգամավորների մասնաճային ազգային ժողով ավելացավ։ Մինչև 2000-ականները, երբ ակնհայտ էր այդ ժամանակվա իշխանության համար, որ այդ ընտրակարքով հնարավորություն չունենալու ազգային ժողով ունենալ մեծամասնություն։ Եվ սկսեց մի երկար պատմություն այն մասին, թե ինչու է կարևոր մեծամասնական ընտրակարքը։ Այն մեծամասնական ընտրակարքը, որտեղ ես ուզում եմ ձեզ հիշեցնել 131 պատգամավորից վերջի этаպում 41-ն էին մեծամասնականով առաջադրվում, որտեղ տեղամ տարածքների մեծամասնությունը մի հոկե էր առաջադրվում այսօր մեկը բդեշ բառը օգտագործեց եւ երաշխավորում էր ռեժիմի վերարտադրությունը հայաստանի հանրապետությունում եղել են շատ տարբեր ցուցակություններ եղել են ցուցակություններ որոնք խոսել են օրինակ ռուսաստանի ինտեգրացիայից եւ խոսել են միացյալ ազգերի եւ նատոյի հետ համաբերություններից Եղել են կուսակցությունները, որոնք խոսել են Ադրբեջանի այդ փող զիջումներից կամ Կուր Արաքսյան հանրապետություն ստեղծելուց։ Եղել են կուսակցությունները, որոնք ճատագով են եղել ավանդական արժեքների եւ ազատականներ։ Ամենա տարբեր գաղափարներ դավանող։ Դրանց Գերակշիռ մեծ համաստությանը, եթե մի հարց միավորել է, դա եղել այն հարցը, որ Հայաստանում անրաժեշտ է པարս համամասնական ընդդերակ։ 26 տարի տևած այս էպոպեան այսօր հասնում է իր դրամաբանական ավարտին։ 2015 թվականին, երբ որ այդ ժամանակ շատ կարևոր էր բոլորի հայտի պատճառներով, նոր խմբագրությամբ համանդրություն ունենալ դրա մեջ ներառված կարևոր է, այսպես Գիտալիի հանգամանքներից 1-ն էր, որ ֆիքսվեց վերջապես, որ լինելու է համամասնական ընտրակարգ։ Անցավ մի քանի ամիս, եկավ ընտրական օր ձգիրքը, ընդունելու պահը եւ parzեցինք, որ համամասնականի մի շատ յուրահատուկ տարատեսակ է դրված, որտեղ վերարտադրվում է մեծամասնական ընտրակարգի տրամաբանությունը շատ առումներով ավելին ինչ որ առումով կրկնապատկում է, է այս օրվա իշխանության վերartածվելու հավանականությունը երբ որ մտահոգություն են հայտնում տարածքներից աջակցামավորներ ունենալու մասին մենք խոսում ենք մի երկրի մասին որտեղ ունեցել են տարածքներ որտեղից վերընտրվել են, են աջակցামավորներ ովքեր 4, իսկ հետո 5 տարին մեկ անգամ գնացել են ընտեղ մի հատ ասֆալտ են փռել, մի հատ դպրոցի կտուր են վերանորոգել և նորից վերադարձել են Երևան կամ Դուբայ։ Այդպես է տարածքը աշխարագրությունը ներկայացված եղել։ Խնդիրը իրականում շատ པարզ է, եւ մեզ մեր առաջ դրված նախագծի բովանդակությունը լե շատ պարզ։ Վերջակետ դնել այս 25 տարի շարունակ տևած պատմությանը, որ տարբեր պատրվակներով տարբեր Իշխանության կազմը տարբեր դեմքեր <a>ունեցել, տարբեր պատրվակներով հետաձգվել է։ Իհարկե ցավալի է եւ մի քիչ պարադոքսալ, որ այս փոփոխությունը, որ միշտ անդիմությունն է, ուզում, այսօր անդիմությունը չի աջակցում։ Բայց գովելի է, որ իշխանությունը կամք ունի հասցնել դրամաբանական ավարտին այս process-ը։ Հաջորդ ֆայլով մենք առաջ են շարժվելու դեպի ավելի համդգրկուն ընդթակարեֆորմ եւ առաջիկայում դա մանրամասն քննարկելու առիթ կունենանք շնորհակալություն